Ասորին հրեշտապ ապստան բեցին, Էրդողանին նամակին ուղարկել մեջը պամպուշտ, ասորիների անսպասելի հարվածը թուրկյային, խուճապային վիճակ, բարեկամներ, նախ ինչպես գիտեք, շապատներ շառունակ թուրկյայում հրդեհներ են, այդ ամենի մեջ թուրքերը մեղադրում են հիմնականում քրդերին, պետք է նշել, որ քրդական որոշ շրջանակներ չեն ներկել, և այդ տրել են, որ իրենք ևս կապ ունեն այդ ամենի հետ, սակայն այսօր թուրքիայի համար նոր ու ավելի մեծ խնդիր է առաջացել, քրդերից բացի որոշել են ապստամբել նաև ասորիները, նրանք խիստ կարևոր կոչով են հանդես եկել և նամակ կուղարկել Էրդողանին, որի մեջ եղել է փամփուշտ։ Այս մասին ներկայացնում ենք այն ձեր ուշադրությանը։ Էրդողան, մենք ասորի երիտասարդներ ենք, ովքեր չեն ուզում համակերպել այն ամենի հետ, ինչ արել եք դուք և ձեր նախնիները։ Եթե ձեզ թվում է, որ քուրդ եղբայրների գործողությունները ավերիչ են ձեզ համար, ապա պետք է ասենք, որ մեր գործողությունները լինելու են կործանարար, եկել է հատուցման և պատասխան տալու ժամանակը, և դուք չեք կարող խուսափել պատժից, ձեզ քիչ ժամանակ է մնացել, սպասեք հատուկ անակնկալների։ Այս մասին գրում էր մեդիա բլոգը։ Ինտերֆաքս լրատվական գործակալության փոխանցմամբ այսօր տեղի է ունեցել Ադրբեջանի և Թուրքիայի արտաքին գերատեսչությունների ղեկավարներ Ջեյհուն Բայրամովի և Մևլութ Չավուշօղլուի հեռախոսազրույցը։ Նախարարները մտքեր են փոխանակել տարածաշրջանում ընթացիկ իրավիճակի, այդ թվում Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարների եռակողմ հայտարարությունների կատարման վերաբերյալ։ Կողմերը քննարկել են Բաքվի և Երևանի հարաբերությունների բարելավման հնարավորությունները։ Բրյուսելում Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությունը կազմակերպված Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպման հարցերը ասվում է Ադրբեջանի արտաքին գործերի մամլոհաղորդագրությունում։ Չավուշօղլուն և Բայրամովը խոսել են նաև Ուկրաինայի պատերազմի մասին, քննարկել են տարբեր հարթակներում թուրք-ադրբեջանական համագործակցության հնարավորությունները և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք այլ հարցեր։ Այսօր Մոսկվայում հանդիպել են Ռուսաստանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարներ Սերգեյ Լավրովը և Արարատ Միրզոյանը։ Դրանից հետո Լավրովը հեռախոսով զրուցել է Բարամովի հետ։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը հայաստանցի պաշտոնակից Արարատ Միրզոյանի հետ համատեղ ասուլիսում ասել է, որ Ֆրանսիան և Միացյալ Նահանգները հրաժարվել են համագործակցել Ռուսաստանի հետ ԵԱՀԿ Մինսկի խմբում։ Լավրովի փոխանցման արևմուտքը զոհաբերել է խնդրի կարգավորումը Ռուսաստանի հետ տարաձայնությունների հետևանքով։ Ես չգիտեմ հետագայում ինչ ճակատագիր է ունենալու Միսկի խումբը, քանի որ մեր ֆրանսիացի և ամերիկացի գործընկերները ռուսատիացության արշավի ընթացքում ձգտում են չեղարկել այն ամեն, ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնությանը, չեղարկել են նաև Միսկի խմբի եռանախագահությունը, հայտարարելով, թե մեզ հետ չեն շփվելու այդ ձևաչափով։ Դա նրանց իրավունքն է, եթե նրանք պատրաստ են զոհաբերել Ղարաբաղյան խնդրի կարգավորումը և ընդհանուր առմամբ Կովկասի շահերը, պատրաստ են զոհաբերել տվյալ դեպքում հայկական կողմի շահերը, դա նրանց ընտրությունն է, ասել է Լավրովը։ Անպատասխանատու որակելով արևմուտքի այդ դիրքորոշումը, Լավրովը միաժամանակ պնդել է, եթե Ռուսաստանը հավատարիմ կմնա ստանձնած պարտավորություններին հարավային Կովկասի ու Ղարաբաղի մասով։ Դա մեզ չի շեղի, մենք լիովին հանձնառու ենք, ինչպես եղել ենք միշտ, աջակցել այն պայմանավորվածություններին, որոնք ձեռք են բերվել եռակողմ ձևաչափով Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի առաջնորդների միջև, ասել է Լավրովը։ Ֆրանսիան ու Միացյալ Նահանգները հրաժարվել են համագործակցել Ռուսաստանի հետ Միսկի խմբի երյակում, այսօր հայտարարեց արտգործնախարար Սերգեյ Լավրովը, պնդելով, թե արևմուտքը վեր է դասել Ռուսաստանի հետ տարաձայնությունները Ղարաբաղյան խնդրի կարգավորումից։ Ես չգիտեմ հետագա ինչ ճակատագիր է ունենալու այդ միջնորդական խումբը, քանի որ մեր ֆրանսիացի ու ամերիկացի գործընկերները ռուսաֆոբիայի ալիքի տակ ձգտելով չեղարկել ամենը, ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնությանը, չեղարկել են նաև Միսկի խմբի եռանախագահությունը, հայտարարելով, թե մեզ հետ չեն շփվելու այդ ձևաչափով։ Դա նրանց իրավունքն է, եթե նրանք պատրաստ են զոհաբերել Ղարաբաղյան խնդրի և ընդհանուր առմամբ Կովկասի շահերը, պատրաստ են զոհաբերել տվյալ դեպքում հայկական կողմի շահերը, դա նրանց ընտրությունն է, հայտարարել է Լավրովը։ Հայաստանի արտգործնախարարը մինչդեռ չկիսեց ռուս գործընկերոջ հորետեսական այս գնահատականն ու պնդեց, թե չնայած դժվարին աշխարհաքաղաքական իրադրությանը, եռանախագահության ձևաչափը վերջնականապես իր ուժը չի կորցրել։ Ես ի դեպ մի քիչ այլ նորություններ ունեմ, հաշվի առնելով շատ հստակ ազդակները, որոնք ստացել են մյուս համանախագահող երկրներից, ուզում եմ հաստատել, որ միջազգային համայնքը շարունակում է Ղարաբաղյան խնդրի կարգավորումը տեսնել Միսկի խմբի ձևաչափով, ինչը, պետք է ասեմ, շատ է հուսադրում։ Միրզոյանը կրկնեց նաև Երևանի դիրքորոշումը, թե համանախագահությունը պետք է աջակցի հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի նախապատրաստման աշխատանքներին։ Շաբաթներ առաջ Երևանն այս հարցով դիմել էր միջնորդներին, երեք երկրներից որևէ մեկը, սակայն դեռևս այդ հարցին պաշտոնապես չի արդարացել։
արձագանքել։ Արարատ Միրզոյանը շեշտեց, իր այցը Մոսկվա տեղի ունենում մի փուլում, երբ երկու երկրների ղեկավարների քննարկման առանցքում է լարված իրավիճակը Հարավային Կովկասում, Ղարաբաղում եւ հայ-ադրբեջանական սահմանին։ Միրզոյանը հայտարարեց, Բաքուն փորձում է Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ ստեղծել եւ կրկին ընդգծեց, որ ադրբեջանական զորքերը խախտել են հրադադարը ռուս խաղապահների վերահսկողության տակ գտնվող գոտում։ Կովկասից Ռուսաստանի հեռանալ ապահովող Լավրովյան 5-ամյա ծրագիրը չկանխատեսված արագացում է ստանում։ Ուկրաինայում Ռուսաստանի Դաշնության նշանակալի կորուստները թավգից են քաշում այդ պետության համեմատաբար կայուն շրջանի տակ։ Սա իր հերթին անշեղ գահավիժում է խոստանում ռուսականից ազանցյալ Հայաստանի Հանրապետությանը։ Ազանցյալ վիճակն անթույլատրելի է Բրյուսելում կայացած ազգային նվաստացման հերթական արարը դրա վարվակայությունն է։ Աշխարհի երկրորդ բանակի ուրճացված համբավը վայելող ռուսական զինված ուժերը Ուկրաինայում դրսևորեց ցածր կարգապահության, անմարտունակության եւ վաց սպառազինման բացահայտ նշաններ։ Կիևից հետքաշման բուն պատճառները պետք է այդտեղ փնտրել։ Ողբերգական հետևանքներով կանոնակարգային խախտումների համակարգը ռուսական շարքերում կյանքի է կոչում, Պերմյակովի սինդրոմ ախտանիշը բազմապատկված ճակատում գտնվողների թվով շուրջ 200,000։ Աշխարհակաղակական ուլտիմատիվ հայտերը ռազմական ուժով հիմնավորելու նախագահ Վլադիմիր Պուտինի մարտավարությունը ծանր փորձության ենթարկվեց։ Մարտավարական անհաջողությունը ունենալու է ռազմավարական հետևանքներ, առաջ քաշելով հարևանների առնվազն ինքնությունը ոչնչացնելու ռուսների էթնիկ առավելության ծայրահեղ ազգայնական նարատիվը իբրև գոյատևելու վերջին միջոց։ Այս ընթացքը կանխատեսված էր մասնավորապես այստեղ, այո, մենք ենք Սկյութացիկ։ Ի տարբերություն Ուկրաինայի, Հայաստանում Պուտինը հասավ նշանակալից հաջողության։ Հաջողությունը անուն ունի Նիկոլ Փաշինյան։ Ի տարբերություն Հայաստանի, Ուկրաինայում ռուս նախագահը ստիպված էր գործել առանց ռուսանպաստ Փաշինյանի եւ առանց ադրբեջանական պրոքսի։ Հենց պրոքսի օգտագործումն է թույլ տալիս հանդես գալ միջնորդի, խաղապահի, առանցքային դաշնակցի եւ փրկչի դիրքերից։ Իսկ Փաշինյանները կոչված են լինելու թույլ չտալ շարքային եւ սպայական կազմերի հայրենասիրական պորտկումին վերափոխվել հաղթական արշավի, Ուկրաինայում ճիշտ հակառակ պատկերն է։ Պերմյակովների ձախողումը Ուկրաինայում Ռուսաստանի առջև հրատապ խնդիր է առաջացնում վերջին մի անգամ ոչնչացնել հայերին, թուրքերից ընդամենը անուղակի աշխարհակաղակական փոխհատուցման հույսով։ Ինչու է հրատապ այդ խնդիրը, ոչնչացնելը անթույլատրելի ռիսկեր է ստեղծում Վրաստանի հետ մեկտեղ Հյուսիսային Կովկասում և այլուր արևմտյան ազդեցության տեսքով, որին թուրքական ցավալապաշտական նախաձեռնությունը դեպի հյուսիս արևելք հազիվ թե ուժ ունենա խանգարել թուրքովանու ներքո ռուս գոյատևման խորհրդանիշ Փափագելի Ուլուս Զուիչին կամ Ոսկե Հորդան այդ դեպքում կարող է չկրկնվել։ Իրավիճակը ուռուցիկ ներկայացնելու համար բավական է դիմել ուղիղ մեջբերումների ՌԴԱ գնախարար։ Առանցքային դաշնակցի դիրքերից Ռուսաստանի Դաշնությունը շարունակելու է օգնել Հայաստանին պաշտպանունակությունն ամրապնդելու և սահմանների պահպանության գործում։ ՀՀԱ գնախարար Արարատ Միրզոյան բարձր են գնահատում Ռուսաստանի միջնորդական դերը, այդ թվում ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում, որը Լեռնային Ղարաբաղի հակամարտության բացառապես խաղաղ կարգավորման նպատակ ունի, ինչ սահմաններ, ինչ Մինսկի խումբ։ Ռուսանպաստ կառավարական և դիմադիր դիրքորոշումները մահացու վտանգ են սպառնում հայությանը։ Ուկրաինայից հետո ռուսանպաստությունը մնում է անտեր, ազանցյալ Հայաստանը նույնպես։